Ուստում լրագրողներ են հավաքվել։ Աստվածի, լավ, լավ, տատին մա, հաջով։ Ես գնամ, վարորդին հիմա կանչամ, բայց դու տատին ու շատ իրեխի։ Լավ գնա։ Ես զգում էի, որ մի բան կանարի։ Հանգստացեք, խնդրում եմ։ Մաման է նուրա։ Անեն մամայի մոտա։ Իմացել ես ինչ է աղել։ Գնունու հետ, հա։ Ահա որ է ուղակի։ Իսկ կարող է իմանաս ինչ-որ տեղեկություններ, ինչ է աղել, ով է աղել, կամ ինչի համար։ Աննա ջան, ես ինչ իմանա, չգիտես, հարուր հատ վերսիային ասումը, չես ասկանում, որ նա ճիշտ, որ սխալ։ Ահա որ ա։ Ասում են, վիճակը շատ ծանր է։ Լուրջ ես ասում։ Նույնիսկ կարողա չապրի։ Ստվացիմ։ Դե, երկու կրակոց այղել ծանր վիրահատությունը, չգիտեն կապրի, թե չէ հետքանից հետո։ Դենց էլ մտացում էի, անին նենց էր լացում, որ ահավորը։ Չասեմ, դե լավ բան չի եղել։ Ուրեմն դուք ասում եք, որ հաստատ գիտեք, թե ով է գնունում ահափորձի հեղինակը։ Գիտեմ։ Կարծում եմ հասկանում եք, որ սա շատ լուրջ է։ Հասկանում եմ։ Եվ այնպես մենք արդեն մի քանի րոպե խոսում ենք այդ մասին, միգուցե ավելի կոնկրետ։ Վլադիմիր Պարոնյան։ Վլադիմիր Պարոնյան, ինքնակամնաց ես ամեն ինչի հետևում։ Չամիրվե, ոք ինչ-որ հիմքեր ունեք այդպես մտածել։ Ունեմ։